All of them have it on their head. They carry everything on their head. It was like that, you know, 30 years ago. Technique, ogni Yeah, technique. 30 years ago. C'est une It was technique. the same, huh? Those are the people from the countryside, you know? They wrap their shawl around their head and they use it as a... I can't imagine walking with that thing on my head and balancing it. And what if it falls? It is heavy, actually. Well, they just leave it, they pick it up. Բարի լույս բոլորիդ իմ սիրելի ընկերներ, հուսով եմ, որ դուք լավ եք։ Առավոտ շուտ Ալեքսին ճանապարհել ենք դպրոց, ինչպես արդեն նախորդ վլոգում ասել եմ, իրենց մոտ ընդհանրապես Հնդկաստանում, ամբողջ աշխարհում յոգայի միջազգային օրն է, մեծ փառատոնով են այսօր նշում, մեր մոտ համալսարանում էլ են նշում։ Հիմա 8:30 է, ավելի ճիշտ 8:30 իրանք էին սկսել, 8:36 է։ Փորձում էի հասցնեի, ուշացել եմ 5 րոպե։ Ինչևէ, աշխատանքս էլ ժամը 9:30 է սկսում, դրա համար, բայց դե քան որ վանից եմ, ժամերը տենց բան չի էլի, շատ խիստ չեն նայում, որ մի քիչ այս կողմ այն կողմ լինի, բան չի լինի, ինչ որ, բայց փորձում եմ ժամերս պահեմ, ճիշտ ժամին գնամ, ճիշտ ժամին դուրս գամ այնտեղից։ Հիմա գնում եմ, այդ մի ժամ երևի թե չեմ կարծում, մի ժամից շատ կտևի, այնպես որ տեսնենք ինչ են անում, ես նա իրա բաճն ա մոռացել, բաճը կտամ հետո, տենց ժողովուրդ, հել տեսնենք, ինձ շատ հետաքրքիր է, թե այդ յոգայի միջազգային օրը ոնց են նշելու այստեղ։ Ի դեպ ասել եմ, չէ, այսօր Ալեքսենց մոտ էլ բան ա, հատուկ նշում են դպրոցում իրանց յոգայի շորերը, յոգայի գորգը, մի խոսքով յոգայի ամեն ինչը ուզել են, հեսա սկսել են։ Եք չեք հավատում, բայց ինձ առաջարկում են մասնակցել, ես էլ հեսա կմասնակցեմ։ Yoga is not just about bending or twisting the body. It's a way of life. It's a tool for enhancement. Նախ մի երկու բառով ծանոթացրին, թե ինչ է յոգան, ինչ է իրենց ներկայացնում, որից հետո հավաքվել են այս մարդիկ և կրակի վառման արարողությունն են անում։ Ես էլ ուշադիր հետևում եմ, փորձում եմ հանկարծ ոչ մի բան բաց չթողնեմ, ամեն դեպքում հետաքրքիր է ինձ շատ, որովհետև առաջին անգամ եմ մասնակցում յոգայի միջազգային օրվան։ Ով գիտի, մեկ էլ ես երբ կկարողանամ նման միջազգային օրվա մասնակցեմ։ Հետաքրքիր արարողություն ա։ Կյանքի փորձ ա էլի, հետո մի օր կհիշեմ, դուք էլ ինձ հետ։ Հնդկական յոգայի կրակի վառման արարողությունը հաճախ կոչվում է հոմա կամ հավան։ Այն ունի դարավոր պատմություն։ Արարողության իմաստը հետևյալն է՝ մարմնի ու մտքի մաքրում։ Հոմայի ընթացքում առաջարկվող նյութերը, ինչպիսիք են բրինձը, յուղը, խունկը կամ չոր բույսերը, որոնք պատրաստ ենք թողնել մեր ներսից։ Յոգայում սա նշանակում է հրաժարում ավելորդից։ Երկրորդը դա ներքին փոխակերպումն է, տապասը։ Յոգայի փիլիսոփայության մեջ կրակը ներկայացնում է տապասը ինքնաճնշման և վարժման մեջ։ Կրակին առաջարկ կատարելով՝ յոգիներն արթնացնում են իրենց կամքը, կարգապահությունը և փոխակերպման ցանկությունը։ Երրորդը ագնին է, ներսի կրակը։ Հոմայի կրակը խորհրդանշում է ագնին, հինդու կրակի աստծուն, որը նաև ներսում բնակվող ուժն է։ Յոգայի պրակտիկայի նպատակներից մեկն է արթնացնել այդ ագնին մարսողության, մտքի մաքրության և հոգևոր առաջընթացի համար։ Յոգան ուղեկցվում է մանտրաներով, համոզված եմ, որ շատերդ լսած կլինեք՝ Օմ Ագնայե կամ Նամահա։ Դրանք նպաստում են կոնցենտրացիային, բարձրացնում են էներգիայի հաճախականությունը և մարդուն բերում են ներկա պահին։ And you know, if you feel sometimes it's itching your face, you can turn it to the opposite direction and feel at home and do the session, okay? Ինչևէ, ընկերներ, այս ամենից հետո անցում ենք կատարում վարժություններին։ Վարժությունները բավականին հեշտ էին, կային, որ մի փոքր դժվար էին, բայց հիմնականում սկսնակների համար հեշտ վարժություններ էին ընտրել։ Նախորդ կադրերից տեսաք, որ վարժությունները սկսել էինք ոտքից, ավելի ճիշտ ոտնաթաթից։ Նախ ոտնաթաթը շարժում ենք դեպի ձախ, հետո դեպի աջ։ Ու այդպես դանդաղ շարժումներով դեպի ստամոքս, շնչառություն և վերջում գլուխ ու հոգի։ Ամեն շարժում ու շունչ կարծես մաքրում էին իմ ներսի կուտակված անհանգստությունները։ Վերջում ինձ զգում էի այնպես, կարծես նորից եմ ծնվել։ Ամբողջ մարմինս թեթև էր, մտքերս հանգիստ։ Միշտ մտածում էի, որ յոգան չափազանց հոգևոր ինչ-որ մի բան է, բայց հիմա հասկացա, այն իրականում հենց այն է, ինչի կարիքը ունեի։ Mango. No, lemon. With Lemon with mango. Lemon with mango. Let's put a hug on me. Վախեցար, չես տեսել։ Լա։ Դե ոչինչ, լավ, խլոք շունին կա, գնա։ They have pink ball, Tika. Արի պաղպաղակը տնտրի, տեսնեմ որ ես ուզում։ Mommy, I think I can see right there. Right. Այս պիստաչիո է։ No, they open up. Սիրած նա։ Yeah. Այս պաղպաղակ չէ, այս 15 ռուպի արժի։ Before you forgot. Ա, անձրև սկսեց։ Mommy, Ջանի։ Mommy coming back from that part. You know when a little bit when we coming back in touch from that part. Հա, չէ, չէ, իմ զգուշ, զգուշ, ոտիդ տակ նայի։ No, no. Անձրև սկսեց, ա։ Մի անգամից մեկ էլ տեսնում ես նենց անձրև ա սկսում, անձրև չէ, ոնց որ բանով, վեդրոյով ջուրը գլխիդ լցնեն։ Չենք հասնի, կողքից այս շենք պետք ա գնանք, չենք հասնի։ Ասում եմ ավելի լավ ա հետ արի։ Ավելի լավ ա սպասենք երկու րոպե թող դադարի, եթե կդադարի։ Չի երևում, է։ Լավ չի երևում, է։ Ինձ ուղղակի պետք ա վստահեք, աս որ ասում եմ շատ ուժեղ ա գալիս։ Մտնում ենք խանութ, տեսնում ա, ուզում ա, կամ կողքով որ անցնում ա, փոփսիկլ, պաղպաղակ չէ, փոփսիկլ։ Բայց այսօր եկել էր տուն, մտել ենք տուն ու նույնիսկ մինչև տուն գնալը ասում էր, ստեղ կանգնենք, այդ բագին կանգնացնենք, գնանք փոփսիկլ առնենք, փոփսիկլ, ասեցի, չես, Ալեքսը տենց չէ, տենց կսղա ոտքերդ, շուշուտ հետ արի։ Էդ ինչ ես բերել, դադի։ Daddy, you need to have that before eating, Ֆիստշկա okay? ասում, ասում ա ոնց ուտի։ You need to do like that. I need to do like that before eating. Okay, my love. Մի անգամից հենց չես գործից գալիս ա, տանը ինչ գաղտնիք, մաղտնիք, ինչ կա, չկա, բոլորը ասում ա։ Okay. Here, take it. My, a little bit of that side. Thank you, my love. Համով էր, Ալեքս, դու չես ասում։ Peanut, honey, it's a peanut. Yeah, peanut. It's a peanut. Տնային աշխատանքներն ենք մենք կատարում։ Էս ինչ ես պատվիրել։ What is this, honey? I don't know what it is. It's very light. I don't know. Բայց տուփը մեծ է։ Մկրատ ունենք, ժողովուրդ, մկրատ պատվիրել I get so ենք։ many messages, I don't know what they are. Չգիտես, էս ինչն է։ Եկել I է։ have at least 20 today. Shall I open it or not? Yeah, of course. Yeah. You want me Գաղտնի to բան open it չկա։ for you? Չէ, ես կբացեմ, ես ասպասի դանակ կամ մկրատ բերեմ։ Պատվիրել ենք, Ջեսը տարել էր գործի տեղը, ասում եմ օգտագործում ես, ասում է չէ, ասում եմ բա մենք ստեղ մեզ պետք է, ասում եմ մի հատ էլ պատվիրեմ։ Ասում չէ որ պետք է Can I do that? կզանգես, ես կբերեմ մկրատը, 100 հատ մկրատ հո չենք առնելու, գիտեք, ես բան եմ, ավելորդ գնումներին դեմ եմ։ There's still something on there? That was still down there. Սպաս, մատիկդ, մատիկդ, զգուշ, պետք չի, պետք չի մկրատը, take it, honey։ Okay, you did a good job. I got it, I got oh. It's a other me. It's a pink one. You want the two? You want the two? Ա, հա, այն որ ասում էիք մոծակների I դեմ thought I բան bought եք։ one. I evidently I bought two. Two. Now we're Ասում well էիք prepared. մոծակների դեմ պայքար եք սկսել, այո, ժողովուրդ, շատ մեծ պայքար ենք սկսել մոծակներից, ահավոր։ Maybe they, you know how they trick you into conditioning too? Yeah, ասում եմ, ես գիտեմ մի հատ եմ։ Take one to your workplace. People will say what you are doing. But I don't like, but normally I don't like this. We have in Belgium, it's not really working very well. And especially here, mosquitoes, they are smaller than in Belgium. Huh? Մանր, այնքան մանր են, ցանցերից են անցնում։ Հա, ասում ես լավն է։ Դե լավ, որ ասում ես, ոնց որ համոզեցիր։ Դու ավելի լավ բացեցիր, Ալեքս, քան մաման, մաման ճղրտեց։ Սոված ես։ Ձուկ եմ սարքելու այսօր ժողովուրդ։ Չեմ տապակել։ Ջեսի իր ուտելիքը իմիջիայլոց չի սիրում, որ տաքացում, պիտի ոնց որ էփես ու տենց տակ-տակ ուտի։ Daddy, you know, Daddy, we have the map with the logo, but we go to Ձուկը սարքեմ։ Բրինձով փլավի հետ։ Էս ոնց բացենք, թողեցին։ Հələ սենց բռնի էլի կյանք։ A drone is going to film them doing yoga. Oh my God։ Ասում է դպրոցում պետք է դրոնով նկարեն իրանց։ Tomorrow? Երբ եք բա անել։ After tomorrow. After tomorrow, վաղը չէ, մյուս օրը յոգա են անելու դասարանը դպրոցում։ So you got to do your yoga Իրանց really well. նկարելու են։ What is that on? Կյանք հանենք հետո, կանենք, հանի, տուփը բռնի, տուփը բռնի, մի հատ, հա, այստեղից կիսատ ենք հանել մայր և որդի անհամբերները։ Սենց։ Բռնի։ Բայց այս մեր ունեցածից ավելի լավն է։ Իրանք էլ ոնց որ մասնագիտացած են հնդիկները մոծակ բռնելու մեջ։ Տեսնեմ, բայց չէ, մերնին նման է, բայց երկու տականի է այսի։ Մատերը հանկարծ չթողես մեջ, Ալեքսանդր։ Fly swatter, that'll be your birthday present. Wow, that's a cool one, right? Whoa! Yeah, favorite color. Look, that's another. Մատերդ հանկարծ ստեղ չկպցնես, հա։ Դե ինչ ասեմ, ասեք շնորհավոր խորոված ա բանի համար, մոծակների համար, ժողովուրդ, հուսամ լավ կաշխատի։ Որտեղ նա, ոյ, էդ ինչ էր։ I don't know. Maybe, I don't know. Maybe it was mosquito. Կա հոտ ճտում ա, որ մոսկիտո ա լինում։ Maybe you got it. Խորովածի հոտ չի գալիս։ I think he blew it out. No, it's good. So when you hit them, they'll explode. They'll go. Pshh. Okay. I don't think we have many in here because we'll get all kinds of mosquito stuff now. Հա։ Okay, let's keep it off when we're not using, okay? Okay. Աղջիկներից հարցնում էին, թե լվացքը ինչպես եմ անում, լվացքի համար այստեղ ծառայություն ունեն, այդ ծառայությանն եմ դիմում, իրենք լվանում են ու հարթուկած, այսենց սիրուն ծալած թերթ են դնում մեջը, դրա համար ա ճռճռում, բերում են, այս առումով շատ գոհ եմ։ Ինձ մնում է այսպես միայն տեղավորեմ։ Ու հիմա անցնենք մեր փաթեթների բացմամբ։ Էլի երկու հատ բան ենք ստացել։ Ոնց որ հասկանում եք, ստեղ Amazon-ից անդադ ինչ-որ բաներ ենք ստանալու, ժողովուրդ։ Օ, Ջեսի իմ համար պատվիրել է, it's talking, honey։ Ջեսի իմ համար պատվիրել է, հուսամ, որ վարիկոզի համար բան, ինչ ա անունը, չուլկիներ, որպեսզի հագնեմ, ոտքերս չհոգնեն։ Ես չեմ տեսել, ուղղակի ես բողոքում էի, որ չուլկիներս չեմ վերցրել, մոռացել եմ։ Պատվիրել ա։ Պետք ա որ լավ լինի, էլի։ Amazon-ի իրանց կայքից ենք պատվիրել, երևի։ Մատիկը բաց ա։ Սենց։ Այս մեկն էլ ա նույնը։ Էս էլ լվանալու համար, որ սրա մեջ դնես լվանաս, չփչանա։ Եվ բայց մի քիչ կարճոտ ա։ Ես որ ունեի, մի քիչ ավելի երկարոտ է։ I got you two pairs so you can wash them. ուղղակի երկար է։ Ոնց որ սրա բանը մի քիչ I think those might be thigh length. Those probably a little bit longer. Yeah, they go up to the thigh, I think. Yeah. Which is good. Ասել ես մեկը, որ ինձ հարկավոր է հագնել, ժողովուրդ։ Սա էսպես։ Մեկը իմ արձան է։ Որակը ոնց որ լավն է, որ հագնեմ, հագած կասեմ արդեն ոտքիս վրա կիմանամ լավն է, թե լավը չէ։ Արդեն ոնց որ փորձում եմ, էլի գիտեմ, որը ոնց է երանում։ Էս ինչ ես պատվիրել։ Էս ինչ ես պատվիրել դու, ամուսին։ I don't know what that is. No idea. Ինչ որ սենց բան։ Բլուզկա։ That's nice. Շատ ապրե, շատ սիրում եմ կյանքը։ Oh, it's nice. I like the little mirrors in it. Հնդկական բլուզկա տիկնոջ համար։ That'll go nice on you. That'll look nice on you. Next is the sari. Okay, այսքանն էր իմ բարձունները։ Dupatta. Next is a sari and dupatta. Այսօրվա ընթրիքի համար պատրաստում եմ այսպես այծի միս էի, չէ, վերցրել, մտածեցի, որ կարելի է կարտոֆիլն եմ շերտերով շարել, գազար, սմբուկ, պղպեղ, աղ, սուխտոր, սոխ։ Հիմա փակեմ կափարիչով, այծիկի միսն եմ դրել, մատեր է։ Չգիտեմ ինչքանով կհավանենք, ինչքանով չէ։ Ես փակեմ, թող եփվի, տեսնեմ ոնց կստացվի։ Խաշլամայա նման ուտեստը պատրաստ է։ Միսը լավ եփել է, ոսկորներ էին մանր։ Այնպես չի, որ շատ մսոտ էր, չէ։ Կարտոֆիլն էլ լավ եփել է։ Մնում է համը հավանեն մեր ընտանիքի անդամները։